ուզում ենք կարգի մեր երկրի ազատությունը, անկախությունը, ինքնիշխանությունը։ Իսկ քանի դեռ նրանք խառնվում են մեր երկրի անկախության գործերին, մեր երկրի ազատությանը։ Սպասեք, ժողովուրդ, ժողովուրդ ջան։ Խոսում եմ, էլի խնդրում եմ, սպասեք։ Ինչպես է։ Սպասեք։ Քանի դեռ այս կառույցը խառնվի մեր երկրի ներքին գործերին, ուրեմն այդ կառույցը թող իմանա, որ մենք շատանալու ենք ու իրեն պարտադրելու ենք, որ մնան իրենց սահմաններում։ Այո։ Ազատ, անկախ Հայաստան։